Ռուսաստանի արտգործնախարարը Հայաստանում էր։ Ձեր կարծիքով Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերություններում լարվածությունը կթուլացնի։ Թուլացնի, անպայման կթուլացնի։ Ամեն ինչ իր տեղը կդնի։ Այնպես որ այդ երկրից պետք չի ձեռք քաշել։ Միակ մեր պաշտպանը մնում է Ռուսաստանը։ Գնում ենք դեպի Թուրքիա հիմա։ Ինչ արևմուտք, ինչ Եվրոպա։ Թուրքիայի տակ են պառկում։ Այս կառավարությունը Թուրքիայի տակ է պառկում։ Այն ժամանակ որ ասում էր կոշիկ լիզողներ, Ռուսաստանի կոշիկ լիզողներ, այ հիմա ինքը թուրքի կոշիկ լիզող է։ Լավրովի այցին զուգընթաց մի քանի արևմտամետներ բողոքի ակցիա իրականացրեցին։ Այդ դրանք սաղ հիման են, մի հատ սենց կատու են, կատու։ Մի հատ կողքները փռշտաս կփախնեն։ Սխալ բաներ են արել։ Այնքան չուզող կա։ Այնտեղի մեր հայ ժողովրդի համար է վատ լինելու։ ԼՏՊ-ին ինչ ասենք, ԼՏՊ-ներից ենք սպասում, դրանց անունները մի տվեք, ամոթ էլ է։ Դրանք ինչ այ։ Տարածված է այնքան այն իմաստով, որ ղեկավարությունը տեսնի, որ նրանք դեմ են Լավրովի այցին։ Հայաստանի պորտաբուծներն, որոնք Եվրոպայի փող են ստանում, ստե քաղաքական հարցերով զբաղվում։ Գիտեք ինչ, ես այդ հարցերով չեմ զբաղվում։ Մենք արևմուտքի հետ ոչ հույսեր պիտի կապենք, ոչ էլ սպասումներ։ Հիմնականում Ռուսաստանից ոչ մեկը դժգոհ չի։ Ես բացի իրանցից լավը, վատը չեմ տեսել։ Դա քաղաքական գործիչների հարցն է, խնդրում եմ ինձ, ես ոչինչ չեմ կարող ասել։ Ավելի լավ է ռուսների հետ լինեն մերոնք, քան թե Եվրոմիությանը։ Եվրոմիությունը ինչ է օգնել, նրանք նայում են, տեսնեն, հələ ինչ կա, որ մի բան փախցնեն։ Հասկանալի է։